Իմ հարգարժան գործընկերներ, պարոն Բաղդասարյան, նաև դուք, ձեզ եմ նաև դիմում։ Այդ ձեր ցավը տանեմ, այդ ձեր հոգուն ղուրբան։ Այդան դեր 48-րդ հոդվածը բացեք, կարդացեք, մի հատ դրույթ ենք ավելացնում, որտեղ հստակ գրում ենք, առանց հատուկ թույլտվության այս սուբյեկտները իրավունք ունեն ոչ միայն մուտք և ելք ապահովել, այլ նաև շփում իրականացնել։ Այդա գրած, խնդրում եմ, բացեք, կարդացեք, ընկելեք լրիվ այլ դաշտ։ Եթե ուրիշ կարգավորման առաջարկություն ունեք, օրինակ պարոն Ատոմյանը առաջարկեց կանխաբարկածը փոխենք, այսինքն քրեական վարորդ իրականացնող մարմինը իրավունք ունենա արգելք սահմանի, մնացած դեպքերում թույլատրելի լինի։ Հիմա կանխաբարկածը հակառակն է։ Խնդրում եմ, բացեք, կարդացեք, եթե այդ է, առաջարկեք, քննարկենք, եթե տեսակության ռեժիմի հետ կապված խնդիր կա, ես անգամ պետաիրավական նիստերի, հանձնաժողովի նիստերի ժամանակ արտահայտեցի, եթե դուք ռեժիմի հետ կապված խնդիր ունենք, պատրաստ ենք տեսակցել բառը, փոխարինել անմիջական շփում բառի հետ, որ մուտքի ելքի հետ միաժամանակ անմիջական շփման իրավունքն էլ առկա լինի։ Հարգելի գործընկերներ, պետք չի գրվածից դուրս այլ բաներ մեկնաբանել, շատ պարզ պրիմիտիվ են գրել, առանց հատուկ թույլտվության պատգամավոր ազգային ժողովի նախագահ և մյուս սուբյեկտները ևս իրավունք ունեն ոչ միայն մուտք և ելք ապահովել, այլ նաև տեսակցել։ Ընդհանուր մնացած հարցերը սրա ենթա հարցերն են, որ բազմիցս բարձրաձայնվեցին, բայց ելի եմ կրկնում, ձեր բարձրացած մտավախությունները մեր հետ գործ չունեն, այս նախագծի հետ կապ չունեն։ Կառավարության ներկայացուցիչը ասում է, հիմա ամեն ինչ լավ է, հիմա ամեն ինչ լավ է, բա որ վատ է, ինչի այդքան վատ, բա որ լավ է, ինչի պատգամավոր են, թույլ չեն տալիս մուտք գործելուց հետո թույլ չեն տալիս տեսակցել, շփվել այդ անձանց հետ։ Եթե այդ խնդիրը չլիներ, չենք բերի այս նախագիծը, բայց խնդիրը առկա է և խնդիրը արդիական է։ Ժողովրդի ձայնը ստացած անձը պետք է իրավունք ունենա ոչ միայն դուրը բացի ներս մտնի, այլ նաև ձերբակալված, կալանավորված անձի հետ կարողանա անմիջապես շփվել, հարցնելու համար, լավ ես, վատ ես, ոտը ցավում է, ոնց են վերաբերվում քեզ, էսպես, այնպես։ Այո, եթե կան առաջարկներ, հարգելի գործընկերներ, նիստի ժամանակ եմ ասել, հիմա եմ ասել, խնդրում եմ, ձեր առաջարկությունները տրամադրեք, հետո քննարկենք դա, առանց առաջարկությունը տրամադրելու, դուք միանգամից ասում եք, հարցը չգիտեմ այլ ոլորտում է գտնվում և դրա համար եկեք մերժեք։ Տրամադրեք, քննարկենք, խնդրանք սայն է, որ առաջին ընթերցմամբ ընդունեք, մինչև երկրորդ ընթերցում բերեք առաջարկությունները, գիտեք ինչքան ջերմ կառուցողական մթնոլորտում եմ ես քննարկում բոլոր առաջարկությունները։ Շնորհակալություն։